Վստահ են, որ Վիեննայի հանդիպումը հանգեցնելու է սահմանին լարվածության նվազեցմանը։ Այսօր լրագրողների հետ զրույցում հայտարարեց Հայազգային կոնգրես կուսակցության արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Կարապետյանը։ Կարծում եմ այդ հարցերը, որ բարձրացված են իշխանության կողմից, ճիշտ են։ Վերահսկողություն պետք է իրականացվի, մոնիտորինգ պետք է իրականացվի, և մենք պետք է հետամուտ լինենք, որ թե համանախագահները, թե միջազգային հանրությունը հետևի, և դա կանխի նաև այս հրաձգությունները և փոխադարձ մեղադրանքները ավելի հստակ հասարակական կդարձնի։ Ինչ վերաբերում է Արցախի բանակցային կողմ լինելու հնարավորությանը, ապա ըստ Կարապետյանի այսօր դա հնարավոր չէ։ Կարծում եմ, որ իշխանությունները ամեն բան պետք է անեն, որպեսզի բարձրացնեն Լեռնային Ղարաբաղի իշխանության դերակատարությունը մադրիդյան կամ այն փաստաթղթի, որ հիմա բանակցում է ստորագրումից առաջ։ Հանրապետական խմբակցության պատգամավոր Լևոն Մարտիրոսյանը թեև գոհ է Վիեննայում տեղի ունեցած հանդիպման արդյունքներից, բայց նշում է, պահանջները, որոնք առաջ էր քաշում հայկական կողմը, գոնե հայտարարության տեսքով ամրագրվեցին և պետք է կյանքի կոչվեն։ Մինսկի խմբի համանախագահների պաշտոնական հայտարարության մեջ հանդիպումից հետո նշված է այն մասին, որ եթե հրադադարի ռեժիմի ամրապնդման ուղված քայլերը կյանքի կոչվեն մինչև հունիս, և որոշակի նոր ուրեմն մեխանիզմներ ներդրվեն հետաքննության, միջադեպերի ԵԱԿ նախագահի անձնական ներկայացուցիչի ինստիտուտ ամրապնդելու առումով Անջեյ Կասպրչիկի, ապա հնարավոր է բանակցությունների վերսկսում, և դա նաև կողմերի նպատակն է, ինչպես նաև Մինսկի խմբի համանախագահների հունիս ամսվա ընթացքում։ Ինչ վերաբերում է քառորյա պատերազմի ընթացքում հայկական կողմի 800 հեկտար տարածք կորցնելու Սերժ Սարգսյանի հայտարարությանը, ապա ըստ Մարտիրոսյանի, ինչպես նախագահն է նշել, ընտրության առաջ են կանգնած եղել։ Մենք պետք է զոհաբերեինք եւս մի քանի տասնյակ, եթե ոչ ավել, մեր հայրենասեր զինվորների կյանքեր, եւ կարող էինք այդ հեկտարները վերադարձնել, բայց արդյոք դա ավելի կարևոր է այդ հողակտորը, քան թե մեր հերոս զինվորների կյանքը, որոնք, ինչպես նախագահ նշեց, դեռ շատ են պետք գալու մեր հայրենիքին, բոլոր բնակավորներին, ոչ միայն ռազմական։ Ընդդիմադիր գործիչն էր Սերժ Սարգսյանի հայտարարությանը հետևյալ կերպ արձագանքեց. Իսկապես 20 տարվա ընթացքում սա առաջին դեպքն է, այստեղ կրկին գալիս է հայտարարությունների, պաշտոնյաների հայտարարությունների ինչ-ինչ պատասխանատու լինելու հանգամանքը։ Մենք ձեզ հետ բազմիցս լսենք, որ պաշտպանության ոլորտի մեր պատասխանատուները ասել են իբրև ցանկացած հարցակում մենք կարողանանք հետ մղել, եթե փորձ իրականացվի ինչ-որ ներթափանցել մեր տարածքը, ապա մենք կընդլայնենք մեր անվտանգության գոտին։ Հիմա մենք ունեցանք 3 արդեն հավաստիացում։ Համաձայն էի այն պնդումների հետ պաշտպանության ոլորտի պատասխանատուների, որ Ադրբեջանը 1 օր էլ, եթե զգա, որ ինքը առավելություն ունի, ապա կգործի հարցակում։ Դե, ինչ ասեմ, զգաց, ուրեմն։ Ով է մեղավոր, որ զգաց, և ով է մեղավոր, որ մենք ունեցանք այսպիսի կորուստներ, դրան այսօր ես չէի ուզենա հարադառնալ, կրկնում եմ, հաշվի առնելով այն կարևոր գործընթացը, որում մենք գտնվում ենք։ Սիրանուշ Պապյան, Արթուր Ղահրամանյան, Առաջին լրատվական։